Այս մասնակցելով այս բանավեճին իմ չարագուշակ տպավորությունը հաստատվեց, որ մեր ընդդիմադիր գործընկերները չեն ուզում կամ չեն կարողանում դեռևս հաղթել իշխանությանը, բայց կա այն համոզմունքը, որ ՔՊ-ի ավտորիտար իշխանության դեմը պետք է առնել եւ մեր համոզմամբ այդ գործը հենց մենք կարող ենք անել։ Մենք Նիկոլ Փաշինյանի պես չենք հեծնել ԱԱԾ-ին կամ դատախազությանը, մենք չունենք 4 միլիարդ, բայց մենք նաև ունենք միտք, անխոցելի ենք, ապօրինի գույքով չենք անցնում, այլ երկրների քաղաքացի չենք եւ հենց մենք ենք, որ կարող ենք այս իշխանության դեմը առնել, որտեղ այս իշխանությունը մեզ չի կարող ասել ձեր աչքի վերևը ունկ կա։ Իսկ եթե լինի իշխանափոխություն, ՔՊ-ն հեռանա, մենք այն ուժն ենք, որը կկասեցնենք երկրում անօրինականության հաղթարշավը կամ Հայաստանը խուժանապետության վերածելը։ Մենք այն ուժն ենք, որ թույլ չենք տա, որ Հայաստանում լինի բացարձակ իշխանություն եւ Հայաստանում ձևավորվի կոմպրոմիսային իշխանություն։